է գնալ ու կազմակերպվածության առումով արդյունավետ կլինի։ Երազանի քաղաքապետն եմ ընդքած։ Ինչու՞ ներկայացել։ Չեմ կարասել, բարձր հրավիրողները այս կազմակերպիչները։ Այսինքն հրավեր չի եղել, պարոն Միքայել։ Դեմ կազմակերպիչներին հարցնի։ Ակտիվ խոսակցություններ կամ որ Միքայելը վակցինը բաժանվել է երկու մասի, մեծ մասը դեմ է Ստամբուլյան կոնվենցիային, այս առումով անհամաձայնություններ կան։ Ձեր կարծիքը ինչպիսին է այդ դեպքում։ Քնարկման ժամանակ Երևան։ Իսկ դուք ինչ տեսակետ ունեք, պարոն Միքայել։ Քայտնեմ քնարկման ժամանակ։ Այս բանկության դուք ինչ որ հարցը մտածում եք։ Իմ կարծիքի քայտնեմ քնարկման ժամանակ։ Ծանոթացել եք կոնվենցիային, պարոն Միքայել։ Որոշակի չէ։ Որասեն։ Այսօրվա միջոցառումն էլ հետևում չէ։ Ինչի մասով։ Ընդհանուր հետագայում պրոբլեմներ չլինի։ Հետևությունը որ չի լինելու փաշահերացում, թե հաճախում։ Որ չի լինի փաշահերացում։ Հաճա։ Բարմնես կենտակ տղամարի խոսքը։ Այսքան դուք էլ մտահոգություն եք։ Դրա բանը սա սիրելու։ Դրա իսկ բանը։ Բարի Քալյան ձեր որ այդքան չլինելը եւ օրգանի քաղաքական ճարտարապետի Բայց ին որդին ինչ կապ ունի Աբովյանի հետերությունների հետ կապված։ Բա։ Հա ինչ կապ ունի։ Պարոն Միքայելյան այս օրերին Մորսպետը ես աշխատանքի ընդհանուր համագործակցություն։ Իսկ ուշեք չեն գնեք հլա։ Զուհեր վիրավորը չտանք։ Պարոն Քալյան վերջին օրերին այսպես մարտի 1-ի հետ կապված ցուցումներ են հրապարակում եւ տեսակ դիպիցներն անդրադարձավ որ Արցախի գեներալ Սամվել Ղարաբեկյանը Ձեզ մտուք բանը, որ քերի գալու։ Որը դեռ նա է։ Որը դեռ նա է։ Արցախից այս բանը դերերը դերերը։